Dilux ֆիրմայի ինվերտորային շարժիչով օտորակիչներն արդեն Հայաստանում։ Venus Electronic։ Օրինակ ասում է պրոֆեսիոնալ, բայց շատ կարևոր է արձանագրել պրոֆեսիոնալի գաղափարական պատրաստվածությունը, որտեղ պրոֆեսիոնալ կարևոր է կարող մարդը լինի պրոֆեսիոնալ, բայց աշխարհայացքային խնդիր լինի։ Օրինակ մեր կադրային քաղաքականության ամենամեծ խնդիրներից մեկը որն է, որ ըստ էության մենք 2018 թվականին ստանձնելով իշխանությունը բախվել ենք հետևյալ խնդրի հետ, որ մենք չենք եղել նախ զանգվածային կուսակցություն եւ երկրորդը երբ որ մենք արել ենք հեղափոխություն, մենք արել ենք սիրո եւ համերաշխության հեղափոխություն եւ մեր գաղափարական թեզը եղել է հետևյալը, որ երկրի փոփոխության համար պետք է տեղի ունենա անհատի փոփոխություն, այսինքն մտածողության փոփոխություն։ Եվ մենք հեղափոխությունը իրականում բաց առաջարկ ա եղել բոլորին առանց բացառության։ Եվ տեսեք, օրինակ մենք պետական համակարգում կադրային ջարդ չենք իրականացրել։ Ինչու՞։ Որովհետև մենք խոստացել ենք հեղափոխության ժամանակ, որ չենք անելու դա։ Բայց քաղաքականության տեսակետից, եթե տվյալ իրավիճակը դիտարկենք, այսպես ասած, կներեք, եթե հարցը բարձրացնում եք, պիտի ես անկեղծորեն պատասխանեմ, եթե Մաքիավելիության տրամաբանությամբ նայենք, մենք հեղափոխությունից հետո պետք է բոլորին հանենք գործից եւ բոլոր տեղերը նշանակենք մարդկանց, ովքեր կոպիտ ասած անցել են մեր թրի տակով։ Մենք դա չենք արել։ Ոչ թե չենք արել, որ չենք ֆայմել, որ տենց բան կա, այլ չենք կարել, որովհետև խոստացել ենք մարդկանց։ Այսինքն պատկերացնում եք այս քաղաքական ուժի հարության հետ բարոյական հարաբերությունների հարցը։ Մենք ասել ենք ժողովուրդ հեղափոխություն ենք անում, բայց կադրային ջարդ չենք անելու։ Եվ հեղափոխությունը տեղի է ունեցել եւ պատկերացրեք մենք գայինք եւ սկսենք կադրային ջարդ։ Կստացվեր, որ մենք մեր իշխանավորումը սկսում ենք ժողովրդին խաբելով։ Հիմա ժողովրդի մեծ մասի միջալոց դժգոհ է, որ մենք դա չենք արել։ Բայց դա կապ չունի, դու ստանձնել ես պարտավորություն։ Եվ մենք ասել ենք, որ մենք մարդկանց տալու ենք հնարավորություն փոխվելու։ Եվ դա ամենալավը արտահայտվել է դատական համակարգում։ Մենք ասել ենք, տալիս ենք ձեզ ազատություն, փոխվեք մարդիկ։ Բայց այսօր սոցիոլոգիական հարցումների համաձայն քաղաքացիների 70%-ը գտնում է, որ դատավորները չեն փոխվել, այսինքն իրանց խնդիրը ֆիզիկական փոփոխության մասին չի։ Ինչի մենք ֆիզիկապես դատավորներին չենք փոխել, որովհետև խոստացել ենք, որ ջարդ չենք անելու։ Այսինքն մեր ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտավորությունների կատարումը, մեր խոստման կատարումը աշխատել է մեր ու ժողովրդի դեմ, եթե հաշվի առնենք մի շարք իրողություններ։ Էսա դիլեմաները ժողովուրդ, իրականում այդ որ ասում են թավիճ, թուլություն, ոչ մի թուլության մասին խոսք չկա։ Խոսքը մեր ստանձնած պարտավորությունների կատարման մասին է։ Խոսքերն է, որ մենք ձեզ բան ենք անում, խոստանում ենք, ասում ենք եկեք այս ճանապարհը գնանք եւ այս ճանապարհը մենք կանցնենք հետեւյալ կանոններով։ Մարդիկ ասում են շատ լավ, մենք համաձայն ենք գանք այդ ճանապարհով, առաջ քայլը անում ենք եւ կներեք բանով կոպալով տալիս ենք այդ մարդու գլխին։ Ասում են, ինչ ես անում, բա խոստացել էր, բայց ասում ենք, չէ, գիտես, մենք այնուամենայնիվ գտնում ենք, որ ճիշտը էս է եւ պետք է այդպես վարվենք։ Մենք այսպես չենք վարվել։ Այստեղ է խնդիրը եւ մեր խնդիրները, մեր ոչ թե կադրային խնդիր ունենք։ Մենք ունենք համակարգերի գաղափարական պատրաստվածության խնդիր։ Օրինակ, երբ որ 98 թվականին իշխանափոխության եղավ, այդ նույն գաղափարական պատրաստվածության խնդիր կար եւ այդ գաղափարը չկար։ Եվ այդ գաղափարական վակումը եկավ լրացնելու կոռուպցիան։ Որովհետև կոռուպցիան ամենահեշտ կառավարվող բանն է։
մենք խոստացել ենք, որ կոռուպցիայից բան ենք անելու, կոռուպցիան համակարգային արմատախիլ ենք անելու եւ մենք խոստացել ենք, որ կադրային ջարդ չենք անելու։ Հիմա հետին թվով մարդիկ ասում են, բախի չարեք կադրային ջարդ։ Խիսեն չարեք, խի թավի շարիկ։ Եվ որովհետեւ ձեզ խոստացել ենք, ժողովուրդ, մենք ասցինք, մենք անում ենք ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն։ Նախկինում էլ եղել են հեղափոխություններ, որոնց տրամաբանությունն եղել է գնանք մտնենք, ջարդենք, փշրենք, տանք սատկացնենք։ Մարդիկ չեն աջակցել դա։ Մենք եկել ենք ասել ենք, մենք անում ենք ոչ բռնի թավշյա հեղափոխություն, մարդիկ եկել են կանգնել են մեր կողքը։ Մենք ասել ենք կադրային ջարդ չի լինելու, մարդիկ եկել են կանգնել են մեր կողքը։ Եվ մենք մնացել ենք որպես իշխանություն մեր ստանձնած պարտավորությունների շրջանակում եւ մեր ձեռներն ու ոտերը շատ դեպքերում կապած են եղել մեր ստանձնած պարտավորությամբ, որովհետեւ մենք ասել ենք, հա մենք թեկուզ տուժենք, մենք մարդկանց պետքա չխաբենք, այն ինչ որ մենք խոստացել ենք պետքա անենք, եւ որոշել ենք, որ գնանք այսպես ինստիտուտների կայացման ճանապարհով, բայց այդ ճանապարհը ամենադժվար եւ ամենաերկար ճանապարհն է։ Էս է խնդիրը։ Հիմա ասենք ես որ վարչապետ եմ, ինչի պետական համակարգի քանի տոկոսն է ինձ համախոհ։ Հետո պարզվեց այդ պետական համակարգի մի հսկայական մասը ատելով ատում է մեզ եւ անձամբ ինձ, որովհետեւ եկել ենք իրանց հնարավորությունից կաշառքներով հարցեր լուծելու զրկել ենք։ Ու մի X պայծ երբ որ այդ բանը նաեւ սկսել են վատություն անել, թուղթա դրած այդ թող մնա էլի, թող 3 ամիս մնա։ Մեկը քյար չկա մեջը, հիմա ստորագրեմ, թե 3 ամիս հետո ստորագրեմ, որ 3 ամիս հետո ստորագրեմ, հələ մի բան էլ էս իշխանությանը, որ մեզ զրկեց այդ բանից, եկամուտից, մի հատ է վրեժ կլուծեմ, մարդկանց կտրամադրեմ իրանց դեմ։ Սա գուցե մենք երբեմն մտածում ենք, որ քննարկում ենք, մենք ասում ենք երևի մենք չափից ավելի բարոյական պարտավորվածություններին չափից ավելի մեծ նշանակություն ենք տվել, բայց դա մեր ինքնությունն է։ Դա հիմի լավա վատա է սա, մենք գնում ենք այս ճանապարհով։ Հիմա այսօր ասում են, ասել եք վերջ թավիշին չեք կարել, այդ չեն կարել, որովհետև պարզվել է, որ այս ներքաղաքական ցնցումների պատերազմի արդյունքում մեր ձեռքերը թուլացել են։ Այո, մենք թուլացել ենք, ժողովուրդ։ Մենք թուլացել ենք եւ համարում ենք, որ երկրում չպետք է լինի թույլ իշխանություն, եւ եկել ենք ձեզ ասում ենք, ուժեղացրեք մեզ, նորից մանդատ տվեք, եւ մենք այս ընթացքում այլևս չենք խոստանա այն նախորդ խոստումները այս նոր պայմանագրով քաղաքացիական կջրվեն, որովհետեւ այս 3 տարվա ընթացքում ով շանս օգտագործել, ով չի օգտագործել, մենք արդեն բոլոր բարոյական իրավունքները ունենք այլ տրամաբանությամբ վարվել այդ շրջանակների հետ։ Հենց այդ է վերջ թավիշինը։ Որովհետև մենք վերջ թավիշինը էլի քաղաքական իմաստով չենք կարողանում անել, որովհետև հնարավոր չի անել վերջ թավիշին այն մանդատի շրջանակներում, որ ստացել ես թավիշ քարոզելով։ Դրա համար է նաև արտահերտ ընտրություններ արվում, որ նախորդ անգամ ասել ենք թավիշ, ընդ որում սա չի նշանակում, որ մենք հրաժարվում ենք դրանից։ Դա նշանակում է, որ այդ պրոցեսի մանդատը սպառվեց։ Եվ այդ ձեր ասած հարցը, ես մի քիչ շատ լայն կոնտեքստում ձեր հարցին անդրադարձա։ Դա մի քիչ ուրիշ հարց է, կարգավորումների հարց է։ Օրինակ մեր մոտ հիմա կա քաղաքացիական ծառայության համակարգ, որը պրոբլեմ է։ Բայց մյուս կողմից ինչ անել, վերացնել այդ հավաքարկը, ընդհանրապես կփլուզվի ամեն ինչ։ Բայց մյուս կողմից էլ այդ համակարգերը պետք է բարեփոխվեն։ Հիմա մենք հանրային կառավարման բարեփոխումների ծավալուն փաթեթ է դրված շրջանառության մեջ, որը պետք է ընդունվի եւ որը պետք է մաքսիմալ անցնցում եղանակով պետք է այդ ճանապարհը անցնի։ Ինչ վերաբերվում է թոշակի անցած մեր հայրենակիցների ներուժը օգտագործելուն, այո, դա հարց է, որը էլի հանրային ծառայության համակարգի բարեփոխումների միջոցով մենք կարող ենք իրականացնել, բայց մեր երկրում կան կարգավիճակներ, որոնք տարիքային ոչ մի սահմանափակում չունեն։ Օրինակ նախագահ, վարչապետ, նախարար, падգամավոր տարիքային վերինչ չունեն։ Այո, քաղաքծառայության եւ հանրային ծառայության որոշակի պաշտոններ կան, որ տարիքային վերին շեմ ունեն, բայց քաղաքական գաղափարական պաշտոնները ոչ մի տարիքային շեմ չունեն, հետեւաբար քաղաքապետ, համայնքի ղեկավար, վարչական շրջանի ղեկավարի համար կա, չունենք, վարչական շրջանի ղեկավար,
այո, ուրիշ նկատի ունեմ, այնպես չի որ այդ հնարավորությունը այսօրվա օրենսդրությամբ փակված է։ Երբ պետք է այդ մարդիկ, ովքեր ձեր ասած կատեգորիայի մարդիկ են, իրանք էլ լինեն ավելի ակտիվ հանրային քաղաքական առումով, որպեսզի ավելի տեսանելի լինեն եւ ներգրավեն այդ գործընթացների մեջ, այնպես որ ձեր ասած օրակարգը լիարժեք ընդունելի է։